Ամեն տարի Flex ծրագրի շրջանակներում դպրոցների աշակերտների համար անցկացվում է մրցույթ անգլերեն լեզվով բաղկացած 3 փուլերից։ Բոլոր 3 փուլերը հաղթահարող աշակերտը հնարավորություն է ստանում մեկնել Ամերիկա և մոտ 1 տարի սովորել այնտեղ։ 2019 թվականին մասնակցելով այս ծրագրին մեր շրջանից մեկնելու հնարավորություն ընձեռվեց 3 աշակերտների՝ Սեդա Արզումանյանին, Գայանե Իրիցյանին և Գրիշա Նազարեթյանին։ Ես Արզումանյան Սեդան եմ, սովորում եմ Նինոս Մինդայի թիվ 1 հանրային դպրոցի 10-րդ դասարանում։ Սեպտեմբերին որոշեցի մասնակցել Flex ծրագրին, որը հնարավորություն է տալիս աշակերտներին 1 տարի շարունակել իրենց ուսումը Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Այդ ծրագիրը կազմված էր 3 փուլերից, առաջին փուլը իրենից ներկայացնում էր 16 հարց, որոնք կարելի էր բաժանել 2 մասերի։ Առաջի 10 հարցը վերաբերվում էր անգլերենի քերականությանը, իսկ հաջորդ հարցերը պետք է տեքստը կարդայինք, այնուհետև թարգմանեինք, հասկանայինք և պատասխանեինք հաջորդ 6 հարցերին։ Երկրորդ փուլը իրենից ներկայացնում էր արդեն 3 էսեյներ 45 րոպեվա ընթացքում, բնականաբար անգլերեն լեզվով, որոնք էլ երևի նկարագրում էին հենց մեր պահվածքը, թե ինչպես մենք կպահենք մեզ Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Իսկ ամենաբարդ փուլը հանդիսանում էր 3-րդ փուլը, ինքը կազմված էր, այսպես ասած, 4 մասերից։ Առաջին մասը իրենից ներկայացնում էր կրկին 2 էսեյներ, ուղղակի ժամանակներ տարբեր 1 ժամվա ընթացքում, իսկ երկրորդ մասը արդեն իրենից ներկայացնում էր հարցազրույց դեսպանատան անդամի հետ, նաև ներկայ էր մեզ հետ թարգմանիչ։ Երրորդ մասը իրենից ներկայացնում էր խմբային խաղ, խմբային խաղի ժամանակ մենք պետք է բեմադրեինք 1 ֆիլմ, սկզբից նախ ընտրեցինք ժանրը, այնուհետև բեմադրեցինք 3 րոպեվա ընթացքում, որից հետո ներկայացրեցինք մեր ֆիլմը, իսկ արդեն 4-րդ փուլը, 4-րդ հատվածը իրենից ներկայացնում էր հսկայական հարցաթերթիկի լրացում, որի համար էլ անհրաժեշտ եղավ և բժիշկների օգնությունը, և մեր ուսուցիչների, և դպրոցի տնօրենի ստորագրությունը։ Flex թարգմանաբար նշանակում է ապագա առաջնորդների փոխանակման ծրագիր։ Այն հիմնադրվել է 1992 թվականին ազատության աջակցության ակտի շրջանակներում, որի ֆինանսավորումը տրամադրում է ԱՄՆ-ի պետքարտուղարությունը։ Ծրագիրը նախաձեռնել է Բիլ Բրեդլին, ԱՄՆ-ի և Եվրասիայի երկրների միջև ամուր կապեր և երկաթև խաղաղություն փոխմբռնում ստեղծելու նպատակով։ Ես Գայանե Իրիցյանն եմ, մասնակցել եմ Flex ծրագրին 2019 թվականի սեպտեմբերին, բայց մինչ այդ նաև մասնակցել եմ 2018 թվականին, սակայն առաջի փուլից չեմ անցել, բայց չեմ հանձնվել և մասնակցել եմ 19 թվականին, անցել եմ 3 փուլերն և այժմ ֆինալիստ եմ։ Ասեմ, որ ես մասնակցել եմ ծրագրին, որպեսզի գնամ Ամերիկա և բարելավեմ իմ անգլերեն լեզվի մակարդակը, սակայն Flex ծրագրի կազմակերպիչների համար այդքան էլ կարևոր որ չէ անգլերենի իմացությունը, նրանց համար կարևոր է մշակույթի փոխանակումը, այսինքն եթե Վրաստանից գնում են մասնակիցները, պետք է փոխանակեն իրենց մշակույթը Ամերիկայի մշակույթով և հակառակը։ Դու տեղ ես երբ պիտի մեկնեք Ամերիկա, որ արդեն պարզ է, թե ձեռ ոչ։ Ճիշտն ասած չգիտեմ դեռ երբ ենք մեկնելու, բայց հնարավոր է հուլիս ամսին։ Մինչ այդ մեզ զանգահարել էին Flex ծրագրից և ասել էին, որպեսի մեկ շաբաթվա ընթացքում պատասխանեք արդյոք համաձայն ենք գնալ Ամերիկա, թե չէ։ Իսկ ինչքան եք մնալու այնտեղ։ Մոտավորապես սկսած հուլիս ամսից մինչև մայիս, ճիշտն ասած դեռ չգիտեմ մանրամասները, եթե անգլերենի մակարդակը բավարար չէ գնալ Ամերիկա, մենք հանձնում ենք նախ տեստեր, որպեսզի իմանանք մեր անգլերենի մակարդակը ավելի լավ, այնուհետև մեզ տանում են Մոլդովա, եթե մեր անգլերենի մակարդակը բավարար չէ, 1 ամիս այնտեղ ենք մնում, ծանոթանում ենք անգլերեն լեզվին ավելի լավ, այնուհետև մեզ տանում են Ամերիկա։ Այն աշակերտները, որոնք մասնակցել են Flex ծրագրին և չեն անցել, թող չհուսահատվեն և մասնակցեն նորից, քանի որ շանսերը շատ մեծ են անցնելու և գնալու Ամերիկա անվճար սովորելու 1 տարի։ Ապագա առաջնորդների փոխանակման ծրագիրը հնարավորություն է ընձեռում երիտասարդներին շփման միջոցով ծանոթանալու Ամերիկայի և այդ երկրի ժողովրդի հետ։ Flex ծրագիրը հովանավորվում է ԱՄՆ-ի կառավարության կողմից և նախատեսված է ԽՍՀՄ-ի 10 հանրապետությունների համար։ Ես Գրիշա Նազարեթյան եմ, սովորում եմ Նինոս Մինդայի թիվ 3-րդ դպրոցում, 11-րդ դասարանում։ 2019 թվականի սեպտեմբերին ուզեցի մասնակցել Flex ծրագրին առաջին անգամ, փորձեցի, այդ ժամանակ ճիշտ էի, անգլերեն այդքան էլ մակարդակի վրա չէր, և սրանով ուզում եմ ասել, որ կապ չունի ինչ ձև գիտեք անգլերեն, կարևոր մասնակցություն է և կարող է դուք էլ դառնաք Flex ծրագրի ֆինալիստ։ Մասնակցեցի և անսպասելիորեն անցա 3 փուլն էլ, այնուհետև զանգահարեցին, այդ զանգը ինձ համար շատ անսպասելի էր և պարզվեց, որ դարձել եմ ֆինալիստ։
Ուզում եմ շնորհակալություն հայտնել ընկեր Այվազյանին, իմ անգլերենի ուսուցչուհուն, որովհետև նրա շնորհիվ ես առանց որևէ անհատական պարապմունքների կարողացա անցնել ֆլեքսի 3 փուլն էլ։ Ծրագիրը աշակերտներին տալիս է լրիվ կրթաթոշակ 1 ուսումնական տարվա համար, ինչպես նաև ԱՄՆ-ում հյուրընկալ ընտանիքում ապրելու և ամերիկյան դպրոց հաճախելու համար։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ անգլերենի ուսուցչին Գոհար Վարդանյանին, նաև այս ծրագրի կազմակերպիչներին։